2020 թվականի հունվարից ուժի մեջ է մտել նոր որոշումը, ըստ որի մինչև 5 անասնագլխաքանակ ունեցող անձիկ ևս պետք է գրանցվեն որպես ընտանեկան արտադրության սուբյեկտ, որովհետև շահույթն են ոչ կազմակերպված վաճառքից։ Ուրեմն, ինչպես մենք երկու համացանցում տեղադրված իր նալոգներուն համար, մենք բոլորը շոքի մեջ ենք։ Ուրեմն, պետությունը եւ ընտանիքը իրար նման բան են։ Ծանոթին պարտականությունն է երեխին դաս ծրագիր կերտություն տալ, եթե աշխատի երեխան ինչու է ընդունակ, բարձրագույն կերտության թե արեստի, բարձրագույն կերտությունը տա, ու այդ երեխան հասնի իրեն նպատակին, ծանողը նոր պահանջի այդ երեխից իրեն օր հետագայում աշե եւ այլն եւ այլն, հիմի, պետությունը, մենք պետության զավակներն ենք, պետությունը պետի մեզի ապահովե ամեն ինչով, այսինքն, նախ առաջին այդ ինստիտուտը, որ մշակել է, այդ պլանը, այդ ես չգիտեմ ինչ է, ուրեմն ինքը նախ մադեր լավ ուսումնասիրի դի ջավախ աշխարհը, դե մենք ուրդեղ կապրինք, մենք ինչ ձևով անասուն կպահենք, դե մեղուն կպահենք եւ այլն եւ այլն, ուրեմն նախ 6 ամիս մենք բարիս բունի մաստով ձենի մեջ, մենք 6 ամիս ձուն կտեսնենք, մեր կովիրը կուդին 100 դուք, կեսորվա դարության, հաշվարգենք այդ մանք, 100 դուք նարժե 700 լարի, այդ կովն է տադի մակսիմալնին տոն 100 կիլո կաթ, հիմի կաթը ծախինք մեկ 80 կապեքով, հաշվենք կերին գինը, մեզի ոչինչ չի մենա, բացարձակապես ոչինչ չի մենա, մյուսը, երկրորդը, նախ առաջինը մեր ոչ մի Ջավա այս մեր Բագդանովկա Նինոս Մինտայի Շերջանի գյուղերուն հողերը բացարձակապես լավ տեղանը 100 հեկտար, 200 հեկտար, 50 հեկտարը տավա արել են մեր մարտիկը։ Իրենք կոկտեվին հետ իրենց սեփականությունն է, դա ինչի՞ է չգիտեմ։ Այդ մարտիկը կովիրը ուրդեր դի տանին արձեսնելու, որ դուք նալոք ուզեք արիք այդ հողերը վերադարձնենք իրենց համայնքներուն, վերնոր pedagogical սեփականություն չէ իրանցը։ Նոր մեկ այդ Գյուղը նոր մեկ է գյուղացեցին, պահանջենք նալոգ։ Այդ մարտիկը քարերուն բոլորը քաղելով քարերուն բոլորը կով կպայեն, ի՞նչ նալոգի մասին է խոսքը։ Թող ինձ են գանին, գյուղացեցին գանին, լիտրը կաթ 2 լարով, կիլո միսը 30 լարով, մե հավգիտը 2 լարով, նոր իրանեն նալոգ պահանջենք։ Այդիկ բացարձակապես չաշխատող վարանդ է։ Եդի երրորդը, երրորդ վարիանտ աշեմ ես։ Ուրեմն եթե դավալ անասունը, ինքը եվրոպական էս բալաններով կշարժվի։ Եվրոպան ֆերմերներուն կոգնե, կաճակցե, առաջընթաց կնա, առանց ցածր տոկոսներով վարքեր կուտա։ Բնականաբար այդ մարդը հարստնակը ու այդ փողնը, որ ինքը ետ պետք է վերադարձնի, նալոգն է որ դա ուն արդեն ինքը կայուն մարդ է։ Հիմա մարդը 3 հատ կով պայինգը, վեբը որ խոտ չունի, քաղելու տերիտորիա չունի, քաղելու, այդ մարդը խոտը կգանե կրեդիտ առնելու համար կով կպայի։ Պետք է գրանցվեն այն ընտանիքներն, ովքեր ունեն ոչ ավել քան 300 թևավոր թռչուն դրանից ստացված միս կամ ձու, ոչ ավել քան 10 փետակ ու դրանից ստացվող մեղր, ոչ ավել քան 30 նպաստակ ու նմանատիպ այլ կենդանիներ, ոչ ավել քան 5 խոշոր եղջերավոր ու 15 մանր եղջերավոր անաս ունեցողները։ Որոշումը իմ կարծիքով սխալ է, որոշումը, քանի որ մեր դեռնային շրջակա կապրենք, աղետներ միշտ կգրեն, են չնայած անասունք պայենք, ինչ կստանանք անասուններից, որ ընդհանրապես կատիկին, օրինակ ես 10-ից ավել անասուն ունեմ, հիմա գուզեմ այդ 4 հատ բան ցուլի գունեմ, ուր հասեմ, ում տամ, թուրքերը կան իրենց կին է թեմ են կառնեք այդ տան, հնարավոր չէ արդյոք մի հատ ստանդարտնոց սարքեն շրջանում, մեր անասուններ տանենք, անցնենք ստանդարտնոց իրենց կներով, իր մեր պետական կինը ելի նշանակված, մենք է անասուն հասնենք սպանդանոց։ Իսկ մսի գինը, կաթի գինը նորմալ է, թե չէ, եկամուտունի գյուղացին։ Շատ քիչ եկամուտունի, եթե համեմատած գյուղացու աշխատանքն ու չարչարանքն ու այդ հոգսերը, շատ չնչին կներեն այդ անասնա մթերքներ։ Կաթն էլ, միսն էլ, ամեն ինչն էլ։ Բացի այս ֆերմերներն, ովքեր վաճառում են իրենց կաթնամթերքը, պարտավոր են գրանցվել որպես սուբյեկտ ու եկամտահարկ վճարել, իսկ իրենց անասնագոմը անվտանգության պահպանման ժամանակակից չափանիշներին համապատասխանեցնել։
Հավելենք, որ այս կարգավորումը Վրաստանին պարտավորեցնում է Եվրամիության հետազոտության համաձայնագիրը։ Կողերից եկամուտ ունեն այն մարդիկ, ովքեր շատ են պահում, մեկ էլ տրանսպորտ ունեն, փողատարածքում, նրանք եկամուտ ունեն։ Իսկ եթե մի հատ երկու հատ, դա եկամուտ արդյունք չէ, հազիվ իրենց տան վիճակը մի փոքր բարելավում է։ Չեմ կարող ոչինչ ասել, այդ կապակցությամբ մենակ մի բան կասեմ, որ դե պիտի հաշվի առնվի, որ ասենք Կանձան ինքը գտնվում այնպիսի մի տեղ, որ այդքան էլ հեշտ չէ պահելը, ծախսը շատ է։ Եմ մարդիկ, որքեր եկամուտ շատ են ստանում, նրանք կարող են իհարկե հարկավճար, եթե մեկ, երկու, երեք կո պահող են, նրանց ինչ հարկերցնես, ազիվ իրած գոյություն են կարշտանում։ Ես խնդրած գալի միեր շրջանի ղեկավարությանը, միեր պատգամավորին, թող ես հարցին, թող լուրջ վերաբերվին, մի ենք առանց հետո գորնի տեղ կապրինք, մինք նալոգներ են նախ բացարձակապես հերուն մենան, ուր մենաց, որ պետությունը դի մեզ նալոգներ, մենք ես սարսափելի տեղը կապրինք, ոչ թե մենք պետությանը նալոգ տանք։ Պարմատասյան, հակավճարն ինչքան է։ Կոնկրետ չէ նշած, կոնկրետ գեներ չէ դրած, բայց ոչ մի հարգալ, ոչ մի հարգ չպիտի եղնի։ Ես իմը լիշնիմ խնդրանքը, մեր ժողովուրդը բացարձակապես կովերեն եկամուտ չունի։ Եկամտահարկին վերաբերվող այս կարգն ուժի մեջ է 2000 թվականի հունվարի 9-ից ներկայացված է ուտեղ գտած 14-րդ զանազեվի 4-րդ հոդվածում։